Բարև ժողովուրդ, ձեր հետ նորից Ալեքսն է եւ այսօր խաղում ենք շատով այդ երկուս։ Ժողովուրդ, շուտվանից վիդեոներ չէի գցել եւ այսօրվանից կսկսեմ վիդեոներ գցելը։ Դե ինչ սկսենք խաղը։ Մտնում ենք այս փուլը։ Սկսում ենք խաղալ։ Ժողովուրդ, մյուս վիդեոս կլինի նկարով։ Դե ինչ սկսենք։ Նինջա։ Կնարա։ Այո։ Ժողովուրդ, այս նինջաները շատ մի տեսակ զզվելի արարածներ են։ Արա կրում, արա։ Արիստե օրը օպաս կոմյուտարը քիչ է տանում, իմ մյուտարը քո 18-ի չափ է տանում, արա էս էլ քեզ, է դու մեզ խփում, գիտես ով եմ ես օրը, կրանք։ Երկրորդ ռաունդում նաև քիչ կլինի։ Ժողովուրդ, տեսնում եք, ինչ կյանք են տանում։ Երկրորդ ռաունդը պետք է կրեմ։ Այո։ Մի քիչ կյանք ա մնացել, մի խոս։ Գրինք։ Նայինք մի ռաունդում ինչ ա լինելու։ Ժողովուրդ, մյուս վիդեոն համ կլինի նկարով, համ էլ կլինի երգով։ Դուք կոմենտներում գրեք, թե ինչ խաղերը կուզում խաղալ։ Ժողովուրդ, կներեք այս ծների համար զանգ եր գալիս։ Էսի ուժեղը, որը չեմ հասցնում խփեմ, ինքը երկու հատ խփում է, բայց ես էլ եմ խփում, ես էլ, ես, այ ես ձեր։ Գրինք։ Վերջի խաղ կյանքում։ Okay. Շնորհակալություն, մի սուն փող։ Մենք ինչ ատարիս։ Ու նախ չէր լինի։ Մնչում ենք։ Ժողովուրդ, մի քիչ պարապեմ։ Ժողովուրդ, խազա պիոմ ավելացել։ Տնանք բոյ։ Ասի էլ կմտնեմ, ժողովուրդ։ Գնաց։ Հետևի ֆոնը շատ գեղեցիկ է, չէ՞ ժողովուրդ։ Ահա մի անգամից կրում եմ սրան։ Արի ասեմ, արա, արի ասեմ, արի։ Մի անգամից այդքան կյանք եմ տանում, ժողովուրդ։ Գրինք առաջի ռաունդ։
Այո, կրին կրոշմա։ Երորդ ռաունդ։ Կրինք։ Շպտի կրեմ ես։ Ասեմ, ենքեր դերից կցել եմ ժողովուրդ, կնացին, յոսրան այլ, առա, դու գիտես ում ես խպում, գրինք, երորդ ռաունդ, ինքն էլ իմ զենքից ունի ժողովուրդ, նենց որ հավասարենք, Ahora es si se cambia, aunque me dan. Ahora, ahora. Ahora ya sé. Ahora, ahora. Es si se cree el emperro. Grink. Yo voy a ver tres jarras. Ahora te vas a jarras. Voy a ver las jarras, jarras, men. Ժողովուրդ 10 լայքից հետո դուրս կգա նոր վիդեո։ Ձեր սիրած խաղերը դուք գրում եք կոմենտներում և ես կխաղամ։ Յոթերորդ ռաունդ։ Այսում։ Իարա, ես ինչ էր ունի արա ես։ Ի։ Կրմանք ժողովուրդ, եսի ուժեղ էր։ Սենց։ Ժողովուրդ երևի մի հատ էլ խաղանք և վեսկանով վերջացնենք, մի հատ էլ եմ խաղում, բարխատի հետ եմ, ես ինչ անծանոթանում է, կո հետ չեմ կրվել, վերս։ Ora, es mi menak vodka. Ora, es mi chora. Es mi tartarchi. Es mi menak. Vodka, mi que. O mi chukruma. Ora, ya sé. La rutik es ora. Es parjata. Mamá, hanuma. Ara ara, ես ես կյանք տան։ Ժողովուրդ երևի ես կրվենք, և կրվում ենք, որովհետև ես զենք չունեմ, Հանդրան դա որ
Կարում ենք, կարում ենք սրան, կարում ենք, կարում ենք, բարխատ ես, ինչ ես արում, բարխատ, բարխատ, աղջիկ, հալավ ուզում այնց կրի, իսի էլ երևի կրի, սենց արդար չի, ես զենք չունեմ, երևի ես պլում էդ, պիտի զենքեր գնենք, բայց ես ոտով շատ լիքը կյանք եմ տանում, իրա զենքերը շատ են կյանք տանում, այո, կրում ենք եսի, նայի աղպերս, բրատ, իարը, չեղա ասենց, պտի կարիմ, պտի, պտի կարիմ, պտի, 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 մտի, մտի, կրինք, մենակ ոտով իրա զենքերը շատ եմ կրում, ես է պտի կրվի, արի ասեմ, իարը, ատովի տեսի ժուրի է լավացեմ, չուտ ախանի, կրվանք, կարևորը մի ռաունդ կրել ենք ժողովուրդ, և ժողովուրդ ես կանով ավարտենք մեր վիդյոն, ես ռեկլամները, դրեք լայքեր, լայքից հետո կգան նոր վիդյո ձեր սիրած խաղերը, ժողովուրդ, դե հաջողություն ժողովուրդ,